Garnic Isagulianin. Բոլորին ինձ համար մեծ ցավ է, որովհետև ես չէի էլ ցանկանում այսօր որևէ բան ասել, որովհետև երեք պլանավորում էինք, թե այսօր ոնց ենք դիմավորելու Արմենին, դատարանում էլ վերջի զրույցը, որ ունեցա Արմենի հետ, այսօր ասեցի, Արմեն ջան, այսօր երեկոյան ուղիղ եթերի ենք, ինքը ասեց, ես մի քիչ կուշանամ, կարող է սրանք երկու ամիս էլ ինձ պահեն, ասի, չէ Արմեն ջան, անպայման այսօր ուղիղ եթերի ենք։ Ցավոք սրտի այդ ուղիղ եթերը չկայացավ, հիմա Արմենի լուսանկարն է։ Գիտեք, ես միշտ մտածում էի, որ ես ելույթ կունենամ այն պահին, երբ արդեն մենք շարժվելու ենք վերջնակետը դնելու այս իշխանությունների։ Ես մտածել եմ, որ մենակ այդ օրը ելույթ կունենամ։ Այսօր էլ մտածում էի, որ այստեղ շատ բազմամարդ պիտի լինի։ Ես զարմանում եմ մեր ժողովրդի անտարբերության վրա։ Դա հասկանալի է այս պարագայով։ Այնինչ այսօր կատարվեց Արմեն Գրիգորյանի մոր աչքի առաջ դատարանում, կարող է կատարվել ձեզանից յուրաքանչյուրի աչքի առաջ, ձեր հարազատի հետ կապված։ Որտեվ այս իշխանությունները այլ ճանապարհ չունեն իշխանությունը պահելու։ Եթե որևէ երկրի ղեկավար հայտարարում է, որ մեկ մարդ սպանողը մարդասպան է, հազարներին սպանողը մեծ զորավար, այդ մարդուց երբևէ կյանք, ուրախություն ու խաղաղություն սպասելը անիմաստություն է։ Ես մեղավոր առաջին համարում եմ մեզ, այս հրապարակում կանգնածներին, ու նաև նրանց, ովքեր հիմա Facebook-յան էջերով, սոցցանցերով են նայում այս միտինգը։ Մենք չկարողացանք կազմակերպվել 3 օր, մարդիկ չցանկացան փողոց դուրս գալ, որ ազատվենք այս թշնամի իշխանություններից։ Ուրեմն մահը դեռ սփռվելու է Հայաստանի Հանրապետությունը։ Արմենի նման տղաները նման ճակատագրերի արժանանալու են։ Ես մեծագույն ցավ եմ ապրում, երիտասարդ մարդ, մարդ, ով բացի հայրենասիրությունից ուրիշ որևէ բան չի արել, այսօր Հայաստանում դեռ կան հայի ազգանուն կրողներ, գնել Սարգսյան, եթե չեմ սխալվում, եւ այդ մարդը այսօր իր Facebook-յան էջում գրում է վրեն, որ չմահացավ։ Հիմա սիրելի հայրենակիցներ, այսքանից հետո սպասում եք, որ այս իշխանությունները որևէ բարի գործ կարող են անել։ Իս չարիքը կանգնեցնելու մեկ ճանապարհ կա՝ միավորվել ու օր առաջ այս իշխանություններին հեռացնել։ Այլապես նորից եմ կրկնում, յուրաքանչյուր մոր աչքի առաջ կարող է տեղի ունենալ այն, ինչ այսօր տեղի ունեցավ Արմեն Գրիգորյանի մոր աչքի առաջ։ Մորը նույնիսկ այդ պարագայում չէին թողնում մոտենալ որդու դիակին։ Սա է ողբերգությունը։ Ինչոր օրենքներ կան, կալանավորված է, չի թույլատրվում։ Եղբայրը բժիշկ էր, մինչև համոզեցիք, որ եղբայրը մոտենա։ Ընկերներ, հավատացեք, հայ ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, մենք այլ երկ չունենք, քան այս հրապարակում հազարապատկվելու, եւ բոլոր նրանք, ովքեր մտածում են, որ առանց ինձ էլ կանեն միևնույն է, իրանց դրանը չոքելու է նույն ուխտը։ Դրա համար իմ միակ խնդրանքը ձեզ, հանուն Արմենի ու Արմենի նման տղաների, ոտքի կանգնեք, ոտքի կանգնեք, որ նման երևույթներ չլինեն։ Հենց այսօր բանտերում ունենք տղաններ, որոնց կյանքը նույն կերպ մազից է կախված։ Դե լավ, հիմա այդ դատավորը, որ Արմենին կալանք էր տվել, ասենք ինձ դհոլ չին էր տվել, իրան ջահել մի ինչ-որ աղջնակ, այն քննիչները, որոնք հրահանգով ուղղակի առանց մեղքի, շատ լավ իմանալով, որ տվյալ մարդը մեղք չունի, գալիս են դատարան, պահանջում են կալանավորում։ Այն դատախազները, որ հետո դրանք հիմնավորում են,
Այսօրվա դատախազը, որ նստած էր դատարանում, օրինակ, հետաքրքիր է ինքը տանը ոնց է քնելու։ Ոնց են այդ մարդիկ քնելու, եթե հաճույքով իրանց համար հայի մահը դա ցանկություն է, դա երազանք է, դա ուրիշ բան։ Իսկ նման իշխանությունից մենք ձեզ հետ միասին ինչ պիտի անենք, մի ճանապարհ ունենք, ազատվելու։ Ես նույնիսկ ասեմ, զարմանում եմ, ես 88 թվականի բոլոր միտինգներին մասնակցել եմ, ու զարմանում եմ, որ այն օրերի հայը ուր է գնացել։ Շատ խնդիրներ կան, որ քանի դեռ այս իշխանություններն են, այդ խնդիրները լուծում չեն ստանալու, այդ հարցերը չեն պարզաբանվելու։ Եվ ամեն ինչ որոշում է շարքային քաղաքացին, այ իմ սիրելի ժողովուրդ, բոլոր նրանք, ովքեր հիմա տներից են նայում, տանը նստել այլևս, անիմաստ է։ Խնդրանքը հանուն Արմենի, հանուն Արմենի նման տղաների, հանուն են հազար երիտասարդների, որ իրանց կյանքը դրեցին, ոտքի կանգնեք։ Մենք այլևս ժամանակ չունենք, այլապես նման տղաներ շատ են կորցնելու։